Անսյաններ կա եկել միջադեպին, ոնց Չէ, ես հասկանում ներկա եմ, չեմ եղել։ բայց մանրամասներից արդեն տեղ Բնականաբար ներկա ունենում են է։ եղել մեր խմբակցության պատմությունը։ Կխնդրեի նախ ներկայացնել, եթե կարելի, ի՞նչ հարց է քննարկվել, ում նախաձեռնությամբ, ի՞նչ այդպես բորբոքել իրավիճակը, թե ճիշտ հասկացանք այնտեղ բանավեճ է եղել եւ ինչպես է շարունակվում։ Նախ ասեմ, որ տեղի ունեցել բանավեճ, որը սովորական բանավեճերի շարքին կարող ենք դասել։ Ես վստահ եմ, որ ավելի սուր խոսակցություններ են տեղի ունեցել մեր եւ ընդդիմության միջեւ ամենատարբեր իրավիճակներում, ընդ որում ոչ լիագումարիստի դիտում կամ ելի նույն հանձնաժողովի դիրույթում։ Քննարկումը փակ է եղել, հրավիրված է եղել Եղիշե Կիրակոսյանը նաեւ ընդդիմության առաջարկը այդ հրավերը տեղի ունեցել։ Եղիշե Կիրակոսյանը եկել է եւ ներկայացրել այս պահին միջազգային հանդիպումներում տեղի ունեցող գործընթացները, մանրամասները ներկայացրել, այո, նաեւ խոսակցություններ գնացել Հռոմի ստատուտի վերաբերյալ, բայց դա ընթացիկ թեմաներից մեկն է եղել ընդհանրապես։ Եվ այս ուրեմն քննարկումների ընթացքում տեղի ունեցել նաեւ որոշակի բանավեճ, ընդդիմադիր պատգամավորները զայներ են բարձրացրել, պետաիրավական հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդյանը ուրեմն նիստն է վարելիս է եղել, փորձել է իրավիճակը հանդարտեցնել եւ հանկարծակի բոլորի համար հանկարծակի ուրեմն Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը կանգնել է, հարցակվել է Վլադիմիր Վարդյանի վրա, հարված է հասցրել գլխի հատվածում, բավականին ուժեղ հարված է հասցվել ներկաների ուրեմն մեկնաբանությամբ, որից հետո հարվածելուց անմիջապես հետո վազելով փախել է ուրեմն պետաիրավական հանձնաժողովի սենյակի եւ թաքնվել է ազգային ժողովի շենքում։ Որոշ ժամանակ առանց որևէ բան ասելու հարցակվել է եւ Վլադիմիր Կարապետյանը Ուկրաինայում Հայաստանի լիազոր դեսպանն է, Վլադիմիր Վարդանյանի մասին է խոսքը գնում, ով է ինչ ասել, Մհեր Սահակյանը թե Վլադիմիր Վարդանյանը։ Ո՞նց է, բան չի ասել, ինձ էլ դուրս է եկել ու հարցակվել, դա։ Այո, առանց որևէ հիմնավորման ոդքի է կանգնել, ինչ որ գորգորոցների ներքո հարվածել է Վլադիմիր Վարդանյանին, որից հետո փախել է եւ թաքնվել է ազգային ժողովի շենքում։ Որոշ ժամանակ նրան չերել հաջողում գտնել, հետո բնականաբար մենք դիմել ենք եւ ոստիկանությանը, եւ դատախազությանը, եւ քնչական կոմիտեին, որպեսզի քրեաիրավական գործողությունը իրականացնեն, շատ արագ տեղ են հասել, հայտնաբերել են Մհեր Սահակյանին եւ բերման են ենթարկել։ Այո, ոստիկանները նաեւ կամ վտանգության աշխատակիցներ այդ պահին չեն միջամտել, չեն եկել։ Դե այդ պահին պետաիրավական դե եկել են, բայց արդեն բնբանից անցած է եղել, հարվածը տեղի է ունեցել, Մհեր Սահակյանն էլ փախած է եղել, Սեյան Օհանյանը կարող է շատ բան պատմել, իրականությունն է, ինչ որ ասում եմ ես։ Ես մոտավորապես կարդացին որ ինչ էր ասում, որ ինչ որ Ալեն Սիմոնյանի վրա էր սլակներ ուղում, թե չգիտեմ ինչ, որ բորբոքել է ինքն է ձերկերով խոսել։ Տեսեք, տեսեք, Սերյան Օհանյանի ասածը պարզապես իր խմբակցության падգամավորին փրկելու անհաջող փորձ է, ինչպես որ նրանց այլ падգամավորների, որոնք այս միջադեպից հետո եկել էին եւ փորձում էին, այսպես ասած, մեր ներողամտությունը հայցել, բայց մենք հստակ է, որ քրեաիրավական հետևանք պետք է այս ամենի ունենա կոնկրետ այդ անձնավորության համար, եւ քաղաքական հետևանք պետք է ունենա Հայաստան խմբակցության ղեկավար կազմի եւ բոլոր падգամավորների համար առհասարակ, որովհետեւ հստակ է, որ այդ մարդիկ падգամավորական մանդատ են հանձնել փողոցային խուլիգանների, որոնք ու գործողվել են ազգային ժողովի բնականոն ընթացքը խաթարելու եւ ամեն բան անլրջացնելու համար։ Տվյալ երիտասարդը փողոցային սովորական խուլիգան է եւ ամոթ է, որ այդ անձնավորությունը ունի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մանդատ։